անձ անձապ։ Իբր չգիտես։ Հան, ինչի՞ չեկավ։ Դե որովհետև ես իրան ասել էի, որ հիվանդ եմ ու տանից դուրս չեմ գալու։ Բելա ջան, կարա էր զգուշացնեիր, ուղիղ երկու ժամ ես կաբլուկների վրա կանգնած դրան էի սպասում։ Չէի կարա զգուշացնեի, ես խաղի կանոնները էլ շատ դաժան են։ Այ միջալուց, դու ես խաղի վերջում։ Իսկ հիմա մի խանգարի, ես խաղ եմ խաղում։ Փորձվել ես, փորձվել ես։ Thank you.